Բարեցեց նա խորակիրները։ Հայաստանի բադիվունեմ տաշինքները պիտի ստանցնեն ազգային ժողովի մեջ պատգամավորական աթորները։ Հայաստան տաշինքի անդամ Իզմիրյան բժշկական կենտրոնի ղեկավար բժիշկ Արմեն Չարչյան գրավի դիմաց ազատ արձակվեցավ։ Գրագոցներ արձակվեցան հայ-ադրբեջանական սահմանի Քեղարքունիքի ու Սյունիքի հատվածներում մեջ։ Բարև ձեզ, հարգելի ագնթիներ, OTV-ի հայրեն լրատվության ժամն է, որ գրնակ թիդել այցելելով մեր գայքեջը, ինչպես նաև լսել վանացայն են։ Մինչ բոլորը կսպասեն, հարաճիգա երկուշաբթի 26 հուլիսին նախադեսված բարդաթիր խորհրդարանական խորհրդակցություններուն և անոնց մեփոխած արդյունքներուն անդին հանրապետության նախագահ զորավար Միշել Աուն այսօր Twitter-ի վրա կրարում կատարելով նշեց, որ խորհրդակցությունները դեպի ունենան իրենց ճշտված թվականին և եթե զանոնք հետացկելու պահանջ ներկայացվի քաղաքը կամ որևէ կողմը, ապա այդ պահանջը պետք է ունենա հիմնավորված պատճառներ։ Հայաստան տաշինքը պիտի ստանցնի ազգային ժողովի մեջ պատգամավորական աթորները, հայտարարեց տաշինքի ներկայացուցիչ Հոյիթը Հայաստանի Կերակույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյան, որ տաշինքին ցանգին երկրորդ թիրքին վրա գտնվի նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանն է։ Դեն նշել, որ Քոչարյան երկու օր առաջ հայտարարեց, որ պիտի հրաժարի պատգամավորական աթորեն իր դեղը ցանգին վրա գտնվող այլ անձիմը զիջելով։ Նշենք նաև, որ բադիվունեմ տաշինքը այսօր ևս հայտարարեց, որ պիտի ստանցնե ազգային ժողովի մեջ պատգամավորական աթորները։ Հոյիթը Հայաստանի Կերակույն մարմնի ներկայացուցիչ Հայաստան Տաշինքի ցանգին վրա նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանեն յետ երկրորդ թիրքը գրաված Իշխան Սաղաթելյան հաստատեց, որ Տաշինքը պիտի ստանցնե պատգամավորական աթորները։ Երկու օր առաջ Քոչարյան հայտարարած էր, որ պիտի հրաժարի պատգամավորական իր աթորեն զայն այլ անձիմը զիջելով։ Անբացատրած էր, որ գնախնդրե գործել գործադիր իշխանությանը, հիշեցնելով, որ ինք առաջադրված էր իբրև վարչապետի տեկնածու։ Քոչարյան նաև հաստատեց, որ իր այլ քայլը չի նշանակեր, որ Տաշինքը բայկարեն կհրաժարի։ Պիտի մնամ Տաշինքին առաջնորդը և ամենօրյա հետևողական աշխատանքով պիտի նպաստեմ մեր հաղթանակներուն, նշեց ան։ Ցարտ Քոչարյան և Մարիանա Եփրեմյան ինքնապաշարք ներկայացուցած են։ Իսկ ակացիական պայմանագիր գուսակցութեն են ինքնապաշարք ներկայացուցած են Նիկոլ Փաշինյան, Արարատ Միրզոյան, Լիլիթ Մագունց, Սուրեն Բաբիկյան, Արայիկ Հարությունյան, Անահիտ Ավանեսյան, Ռոմանոս Պետրոսյան, Հովանես Հարությունյան, Հակոբ Սիմիդյան, Քնել Սանոսյան, Համբարձում Մաթևոսյան, Դիանա Կասպարյան, Դավիթ Քևորկյան, Նարեկ Մգրչյան, Արամ Խաչատրյան և Արմեն Փամբուկչյան։ Արդեն իսկ հստակ չէ, որ 2.5 տարի իշխանական իմ քայլը ղեկավարած Լիլիթ Մագունց պիտի նշանակվի Միացյալ Նահանգներու մեջ Հայաստանի տեսման, իսկ թե որոնք կառավարության մեջ նախարարներ պիտի նշանակվին, դագավին հստակ չէ։ Սակայն պատգամավորական աթորներ են հրաժարած տեկնածուներու մեծ մասը կամ նախարարը, կամ այլ մարզերու մեջ պատասխանատու պաշտոններու վրա գտնվի։ Երևանի ընդհանուր իրավասության տադարանը տադավոր Վահե Միսագյանի նախագահությամբ այսօր Հայաստան Տաշինքի անդամ Իզմիլյան բժշկական կենտրոնի ղեկավար բժիշկ Արմեն Չարչյանին գրավի դիմաց ազատ արձակելու միջնորդությունը բավարարելու որոշում կայացուց։ Հիշեցնենք, որ իրավաբաշխանները տադարանին միջնորդություն ներկայացուցած էին, բանջելով Չարչյանին 10 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակել։ Բաշխանները գտնեն, որ Չարչյանի գալանքի դակ մնալու հիմքերը գբացակային։ Նշենք նաև, որ Չարչյանը մեղադրվեր ընդրողներուն գաշարք տալու անցանքով։ Այս գիշեր գրագոցներ արձանագրվեցան հայ-ադրբեջանական սահմանի Քեարքունիքի ու Սյունիքի հատվածներում մեջ։ Գիշերը ժամը 2-ին մինչև 5-ի միջև դարբեր հատվածներում մեջ անգանուն գրագոցներ դեպի ունեցան, սակայն անոնք ոչ նպատակա ուղված և ոչ այլ թիբուկ գրագոցներ էին։ Գրագոցները դեպի չունեցան բնակավայրերու ուղղությամբ։ Գանոնք տատրեցան ժամեր դեված բանակցությունները յետք, որոնց մասնակցեցան նաև ռուսական կողմը։
Բաշխանության նախարարության մեջ կանի մժամերու ընթացքին երկու բաշխանություն եւ մեկ նշանակում արձանագրվեցավ։ Զորավար Աշակ Կարաբեդյան, վարչապետի բաշխագադար Նիկոլ Փաշինյանի որոշումով նշանակվեցավ բաշխանության նախարարի դեղագալ։ Այս նշանակումեն առաջ հրաժարած էր բաշխանության նախարար Վաղարշակ Հարությունյան, ոչինչ հստակ է Հարությունյանի հրաժարականին պատճառներու մասին։ Բավական անակնկալ քայլով Պաշտպանության նախարարի պաշտոնագետ Վաղարշակ Հարությունյան հրաժարեցավ, ոչինչ հստակացավ, թե ան ինչու հրաժարած է։ Հարությունյանի հրաժարականին հաջորդեց պաշտոնանգությունը եւ նշանակումը։ Զորավար Արշակ Գարաբեդյան ազատ կացուցվեցավ Սպայագույդի բեդի դեղագալի պաշտոնեն եւ պաշտպանության նախարարի պաշտոնագետարի դեղագալ նշանակվեցավ։ Գարաբեդյան ներգաղթությամբ Հայաստանի պաշտպանության նախարարության ամենեն բարձրաստիճան պաշտոնադարն է։ Բնականաբար Հարությունյանի հրաժարականը բավական մտահոգություն եւ անհանգստություն պատճառեց հայաստանյան հասարակական թե քաղաքական շրջանակներու մեջ, որովհետեւ ներգայիս Հայաստան ապահովական լուրջ եւ վտանգավոր մարդահրավերներ կդիմակրավէ եւ որեւէ խարխափում գրնայր ժխտական անդրադարձը ունենալ ընդհանուր իրավիճակին վրա։ Այս մտավախությամբ քաղաքական մեկնաբաններ գշեշտեն, որ Հարությունյանի հրաժարականը ոչ մեկ ձևով պետք է աստե հայոց բանակին վրա։ Դեղին են նշել, որ ապահովության խորհրդի նախկին քարտուղար Արմեն Գրիգորյան օրեր առաջ արդակին գործոց նախարարի առաջին դեղագալ նշանակված էր, իսկ իշխող քաղաքացիական պայմանագրի գուսակցության մեջ չեն բացարել, որ Գրիգորյան գրնա արդակին գործոց նախարար նշանակվիլ։ Քաղաքական մեկնաբաններ նաև մեծ հույսեր չունին, թե հստակ պատճառներ եւ լուսաբանություն պիտի ներգայացվի Վաղարշակ Հարությունյանի հրաժարականի մասին։ Ասկայն անվտանգության ծառայության դնորեն Արքիշտի Կարամյան եւս պաշտոնազրկված էր 8 հոկտեմբեր 2020-ին։ Արցախյան պատերազմին 10-րդ օրը եւ մինչեւ այսօր ոչ մեկ բացատրություն դրված է անոր պաշտոնազրկման պատճառներու մասին։ Հարությունյանի հրաժարականի պատճառներու մասին թեև հստակ ոչ մեկ դեղեցություն կոյություն ունի, սակայն ոմանք կխորին, թե Փաշինյանի հետ դարագարձություններ պատճառ դարձած են, որբեսի Հարությունյան հրաժարի։ Պետք է նշել, որ նման դեսագետը ստեղծվեցավ պաշտպանության նախարարության հայտարարութենեն ետ, թե Հայաստանի բանակը ոչ մեկ բարակայի պիտի արդոնե սահմանի փոփոխությունը։ Քաղաքական մեկնաբանները հարց կուտան, որ բանակը այդ առաքելության գադարողն է, հետևաբար ոչ մեկ կարիքը գար զայն հիշեցնելու։ Հետևաբար ենթադրելի է, որ որոշ դարագարձություններ գրնան գոյություն ունենալ Փաշինյանի եւ Հարությունյանի միջեւ։ Գարնենք ծանցուններ ուտատար, որ մեզ կշարունակենք մեր լրատվությունը։ Գերշարունակենք մեր լրատվությունը։ Ռուսիայի եւ Ադրբեջանի նախագահներ Վլադիմիր Պուտին եւ Իլհամ Ալիև Գրեմլինի մեջ իրենց հանդիպման ընթացքին քննարկեցին Հարավային Կովկասյան ընդհանուր իրավիճակը։ Հանդիպման մոդիկ եւ հավաստի աղբյուրներու համաձայն Պուտին նշած է փոխադարձ զիջումներու կարեւորությունը, իսկ Ալիևը ասաց, որ Ադրբեջան գավադա, որ հետպատերազմյան շրջանը արավելակույն չափով առանց ցավի պետք է ընթանա։ Ան համոզում հայտնած է, որ ընդհանուր ճանկերու շնորհիվ նման բան կարելի դարձած է։ Բացման հրաբարագային խոսքերեն ետք ընթացքարա Պուտին Ալիև փակ հանդիմումը։ Դեին են նշել, որ հուլիսի առաջին օրերուն Հայաստանի վարչապետի պաշտոնագետ Նիկոլ Փաշինյան այցելած էր Մոսկվա, ուր աշխատանքային հանդիպում ունեցած էր նաև Պուտինի հետ։ Միացյալ Նահանգներ մտահոգություն հայտնեցին Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին երկայնքին տարբեր հատվածներու մեջ արձանագրվող միջաթեբերուն համար։ Հատուկ կերպով շեշտվեցավ Նախիջևանի հետ սահմանին վրա երասխ սադարակ հատվածին գացությունը, որ վերջին օրերում բավական լարված է։ Հայաստանի մեջ Միացյալ Նահանգներու դեսպանատունը հրապարակված հայտարարության մեջ երկու կողմերուն գոչ ուղեց արագ եւ խաղաղորեն միամացնելու սահմանային լարվածությունը եւ արարգայական բանակցություններու վերսկտման մթնոլորտ ստեղծելու։ Վերջին 24 ժամերուն սուր գերբով լարված է Հայաստան-Ադրբեջան սահմանի Նախիջևանի հատվածին գացությունը։ Պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ ադրբեջանական թիրքերեն անդադար գրագոցներ կգադարվին հայկական թիրքերու ուղղությամբ։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշել Բաթումի մեջ հայտարարեց, որ Եվրոպական միությունը հնարավոր բոլոր քայլերում պիտի դիմի, որպեսզի Արևելյան գործընկերության ծրագրի մասնակից պետություններուն նշանակալից աջակցություն ցուցաբերե։ Աջակցության առաջնահերթությունը ելեմտական է։
Հարաճի գամիսներուն Եվրոպական միությունը գարելին բիդիենե արևելյան գործընկերության ծրագրի մասնագից պետություններուն նշանակալի աջակցություն ցուցաբերելու համար նախ եւ առաջ ֆինանսական այս մասին նախորդին Բաթումիի մեջ հայտարարեց Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելը Տեկնեմպերին դեղի բիդի ունենա արևելյան գործընկերության կակատաժողովը եւ ես կգարձեմ որ գոյություն ունին առաջնահերթություններ որոնք մենք պետք է ցանկի գոչենք համաժողովին պետք է շատ մանրագրգիտ կերպով նախավադրաստվել որբեսի այն շատ հստակ առարգայական արդյունքներ արցանակրե իբարորություն մեր բոլոր քաղաքացիներուն թիվ 1 առաջնահերթությունը ֆինանսական միջոցներու գուդագումն է այդ գարկին նորարարական մեթոդներու գիրառմամբ Եվրոպական ներդրումային դրամադան հետ աշխատանքի միջոցով Ադիգա Թուիլբիդիդա ֆինանսական միջոցներ հավաքակրել հստակ ենթագառուցվածքային ծրագրերու իրականացման համար հայտարարել Շարլ Միշել Աջարիո մայրաքաղաքի մեջ Միշելը կմասնակցեր արևելյան գործընկերության անդամ 3 պետություններու Վրաստանի, Ուկրաինայի եւ Մոլդովայի ղեկավարներու հետ համատեղ գազմագերբված միջազգային համաժողովին Կարևոր է վստահ հնալ, որ մենք ցանկի պիտի գոչենք անհրաժեշտ բարեփոխումները ոչ թե Բրյուսելին հաջողանալու, այլ այն օգուտներուն համար, որ պիտի ստանան քաղաքացիները, հայտարարեց Միշել։ Վրաստանի, Ուկրաինայի եւ Մոլդովայի նախագահներու համոզումով ներքին բարեփոխումներ են ոչ բագաս կարևոր են անվտանգության խնդիրները։ Ադիգա Զելենսկիի հնարավորություն պիտի դա Կիևին, Տիպիլիսիին եւ Կիշնևին առավել արդյունավետորեն պաշտպանել սեփական ինքնիշխանությունը։ Այսօր Ուկրաինան, Վրաստանը, Մոլդովան գշարունակեն պաշտպանել իրենց ինքնիշխանության ամենագարևորն ինչ ունին՝ անկախությունն ու դարածքային ամբողջականությունը, եւ բադահական չէ, որ անվտանգություններ այս հանդիպման կարևորագույն թեմաներից մեկը։ Հազիվ այդ պատճառով էր, որ ես իմ աշխատանքային այցը սկսա Վրաստանի եւ Աբխազիայի հաղորդակցության կիզայցելելով։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբաշվիլիի համոզումով պատահական չէ, որ Եվրոպական միության հետ հարաբերություններու սերդացման եւ նաեւ Բրյուսելի օգնությամբ անվտանգության մագարտակը բարձրացնելու անհրաժեշտության մասին առաջին գարկին գխոսին 3 մայրաքաղաքներում մեջ՝ Տիպիլիսիի, Կիևի եւ Կիշնևի մեջ։ Մենք շատ ընդհանրություններ ունենք, ընդհանուր անցյալ, ընդհանուր մարդահրավերներ, որոնց ցիրախն են մեր ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը եւ անվտանգությունը։ Մարդահրավերներու գարկին նաեւ ապագայունացման ուղղվածային փորձերը, որոնք կրնան իրականացվել թե ներքին եւ թե արդակին ուժերուն կողմէ, հայտարարեց Զուրաբիշվիլին։ Բաթումիի կակատաժողովի ավարտին ադոր մասնագիտները հանդես եկան համատեղ հրճագակիրով, որում մեջ մեկ անգամ եւս գոչերին Եվրոպական միության անդամ պետություններուն լրջորեն անդրադառնալ Ուկրաինայի, Մոլդովայի եւ Վրաստանի լիարժեք անդամակցության խնդրին։ Երեք անդամներուն Եվրոպական հերանգարի դրամատրումը հզոր խթան պիտի հանդիսանա շատ ավելի լայնածավալ եւ խոր բարեփոխումներ իրագործելու համար, նշեցին Վրաստանի, Ուկրաինայի եւ Մոլդովայի նախագահները, հիշեցնելով, որ Եվրոպական միության հետ գնկված համաձայնագրերու 49-րդ կետի համաձայն երեք երկիրները այսօր արդեն գրնան պաշտոնապես դիմել Եվրոպական միության անդամակցության խնդիրով։ Մագիավովության խորհրդը այսօր պիտի գումարենի Գիբրոսի արձով պատճառը հյուսիսային Գիբրոսի ինքնավար մարզի թրկական հարաբերության ղեկավար Էրսին Տատարի եւ Թուրքիո նախագահ Ռեջեփ Էրդողանի հայտարարություններն են, որոնք վերաբերին Ֆամագուստա քաղաքի Վարոշատա ամասի բացմանն ու փնագեցմանը։ Ըստ Մագիավովության խորհրդի 1984 թվականի փանացևին Վարոշան, որը գտնվի գղզի Չեզոկ կոդի մեջ, պետք է անցեր մխելի մնար մինչև 1974-ին վտարված Գիբրոսի հույն սեփականադերերու ժառանգներու վերաթարցը Եվրոպական միության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորել մտահոգություն հայտնեց Էրդողանի եւ Թաթարի հայտարարություններուն կապակցությամբ անընդունելի համարելով Վարոշայի գարկավիճակը փոխելու միագողմանի որոշումը Միացյալ Նահանգներ եւս ստադաբարձեցին Վարոշայի գարկավիճակի փոփոխության վերաբերյալ հայտարարությունները Հարգելի ագենտիներ, այս կան այսօրվան համար, եթե գուզեք անգամի եւս ցիտել մեր այսօրվան լրատվությունը, գրնակ այցելել մեր գայքեջը, ինչպես նաեւ Facebook-ի եւ YouTube-ի մեր չերացած դեսյուն։